الانسحاب فورا من الصراع الدائر في سوريا. Հետ միջորդի ժամը 4-ն է, Future Engine-ը ներգայացնենք հայերեն լուրերով հաղորդումը եւ կսկսենք խորակիրներով։ Վիլնյուսի վեհաժողովին ընթացքին Հայաստանն ու Եվրոպական միությունը ընդունին համատեղ այդ արարություն։ Համահայկական Տելետոն 2013-ի ընթացքին կհանգանակվի ավելի քան 22.5 միլիոն դոլար 92,000 լիբանանեն։ Ցույց Ջաբալ Մահսենի մեջ փողոքելու բռնություններուն թեմ։ Գսկսին կուրեմն Վիլնյուսի մեջ տեղի ունեցած վեհաժողովով Լիտվանիո մայրաքաղաքին մեջ այսօր գայացավ արևելյան գործընկերության վեհաժողովը, որուն ընթացքին մասնակցություն բերին Եվրոպական միության 28 երկիրներու առաջնորդները, ինչպես նաև արևելյան գործընկերության անդամ 6 երկիրներու, այսինքն Հայաստանի, Վրաստանի, Ուկրաինայի եւ Ադրբեջանի նախագահները, Մոլդավիո վարչապետը եւ Բելարուսիո արդակին գործոց նախարարը։ Վեհաժողովի շրջակիցին մեջ Վրաստանն ու Մոլդավիան նախաստորակրեցին Եվրոպական միության հետ ընկերակցության համաձայնագիրը։ Եվրոհանձնաժողովի նախակահ Խոսե Մանուել Բարոսո ողջունեց Վրաստանի եւ Մոլդավիո հանձնարությունը, ընդգծելով, որ ադիգա շատ կարեւոր իրադարձություն է, բոլորովին նոր փուլ գնախանշե հետ խորհրդային այդ երկու պետություններուն եւ Եվրոմիության միջև հարաբերություններուն մեջ։ Վեհաժողովի լիակում Արնիստին ընթացքին ելույթ ունեցավ նաև Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյան, որ նշեց, թե եվրոպական մոդելով Հայաստանի pedagogական գարուցումը մեր ընդրությունն է եւ այդ հոլովույթը անշրջելի է։ Սարգսյանի ելույթին եւ վեհաժողովի արդյունքներով մասին մանրամասնորեն ընդդառնանք մեր վաղվա լուրերու ընթացքին։ Եվս Վիլնյուսեն Հայաստանի արդակին գործոց նախարար Էդուարդ Նալբանդյան հայտարարեց, թե վեհաժողովի ընթացքին Հայաստանի եւ Եվրոպական միության միջև ընդունված է միացյալ հայտարարություն, որուն մեջ կողմերը հանձնարություն կհայտնեն շարունակելու համաբարպակ համագործակցությունը բոլոր քննակավարներուն մեջ։ Նալբանդյան այս հայտարարությունը կատարեց Եվրոմիության արդակին գործոց նախարար Քեթրին Աշտոնի հետ կայացած հանդիպումեն ետք։ Նախաբեսփացը հայտված էր, որ հրճագակիրի նախնական բնակրի Հայաստանի վերաբերող հատվածին մեջ մասնավորապես շեշտված է Եվրոպական միության եւ Հայաստանի հարաբերություններուն ներգա հիմքերը վերադեսության ենթարկելու եւ թարմացնելու անհրաժեշտությունը։ Ունելու է համատեղ հայտարարություն, որտեղ Հայաստանը եւ Եվրոմիությունը հայտնելու են իրենց հանձնարարության մասին շարունակել համագործակցությունը, համապարփակ համագործակցությունը բոլոր հնարավոր ոլորտներում։ Այսօր նաև պետք է ասեմ, որ արդեն կայացավ հանդիպում Քեթրին Աշտոնի հետ, որտեղ Հայաստանի արտգործնախարարը եւ Քեթրին Աշտոնը փոխանակեցին նամակներ, որտեղ խոսքը գնում է այն ծրագրի մասին, որը միտված է դեպի ապագա Հայաստանի եւ Եվրոմիության միջև համագործակցության վերաբերյալ։ Հայաստան համահայկական հիմնադրամը հայտարարեց, թե Բեյրութի ժամանակացույցով այսօր վաղ արավոտյան ավարտած Տելետոն 2013-ի ընթացքին հանգանակված է 22.661.372 ամերիկյան դոլար նվիրատվություններ եւ նվիրատվության խոստումներ։ Հիմնադրամի պաշտոնական գայքեջին մեջ ներգայացված նախնական տվյալներուն համաձայն Ռուսիայեն արձանագրված է 12.350.000 դոլարի նվիրատվություն, Միացյալ Նահանգներու արևմտյան ապեն 2 միլիոն դոլար, արևելյան ապեն 1 միլիոն դոլար, Ֆրանսիայեն, Գերմանիայեն, Հոլանդայեն, Հունաստանեն եւ Բելգիկայեն 1.984.000 դոլար, Հայաստանեն 1.648.372 դոլար, Շվեյցարիայեն 1.200.000 դոլար, Լեռնային Ղարաբաղեն 1 միլիոն դոլար, Արժանտինեն 700.000 դոլար, Բրազիլեն 170.000 դոլար, Կանադայեն 345.000, Մեծբրիտանիայեն 100.000, Ավստրիայեն 10.000, Իրանեն 60.000 դոլար, իսկ Լիբանանեն 94.000 դոլար։ Թեպի Արցախ կարկախոսող գայացած այս տարվա Տելետոնին հասույթը պիտի դրամատրվի Հայաստանը Լեռնային Ղարաբաղին գաբող երկրորդ մայրուղիի Վարդենիս Մարդագերտ 116 կիլոմետրանոց ճամփու գառուցման ծրագրին։
Տելետոնի արդյունքի հրաբարագում են առաջ Հայաստան համահայկական հիմնադրամի Լիբանանի կորզաթիր մարմինը խորին շնորհակալություն հայտնեց իր դարեգան տրամահավաքին իրենց մասնակցությունը բերած բոլոր նվիրատու անհատներուն, հաստատություններուն եւ գազմագերբություններուն եւ նշեց, թե անցնող շաբթվան ընթացքին Լիբանանահայ վարժարաններու մեջ կատարված տրամահավաքին եւ 3 գազմագերբված ռադիոթոնի ավարտին համայն Լիբանանահայության միացյալ չանկերով կարելի եղած է հավաքել 92000 ամերիկյան դոլարի գումարը։ Հայգազյան համալսարանի եւ ասկային իշխանության ուսումնական խորհուրդը Հայգազյանի մեջ կայացած ընդունելության մը ընթացքին հայտարարեցին սկսնավորումը կորձակցության մը նպատակ ունենալով ասկային վարժարաններու 10 ուսուցիչ տնորեններու պատրաստությունը, որոնք պիտի հետևին մանկավարժության բաժամունքեն ներս մագիստրոսի կամ մաստերզի դասընթացներու ծրագրիմը հաջորդ 10 տարիներուն ընթացքին։ Համալսարանը եւ ուսումնական խորհուրդը պիտի հավասարապես տրամադրեն հարգեղած ֆոնդերը։ Հայգազյան համալսարանի հոգապարծության անդամ Դիգին Սետակարագյոզյան նշեց, թե Հայգազյան համալսարանը կշարունակի իր գրթական ծրագիրներով հետևողական եւ շինիշտեր խաղալ հայասկի ուսուցիչ տնորեններ եւ առաջնորդներ պատրաստելու իր առաքելությամբ եւ գոչումով։ Լիբանանի հայոց թեմի առաջնորդ Շահե Եպիսկոպոս Փանոսյան իր ղարքին շեշտեց, թե համակորձակցության առիթը արդյունք է ժամանակագից կյանքի պահանջներուն։ Անիգանույն բեսարիտն է սերունդներու գազմավորման եւ ժամանակագից կարողություններու դիրացած մարդուժի պատրաստության հրամայականներու, որոնք հավասարապես կհուզեն Հայգազյան համալսարանը եւ ասկային ուսումնական խորհուրդը, սավ առաջնորդ Սրբազանը, ընդգծելով, թե մարդուժի պատրաստության հարցը հավաքապար մեզ հուզող հիմնահարցերեն մեկն է, որ գենթաթրե հավաքական գամք եւ ջիք։ Ան նաև մաղթեց, որ ժամանակագից կարողությամբ զինված մանկավարժ ուժերու պատրաստությամբ իրողաբես պատվենք հայեցի գրթություն ճամփող հայ վարժարանը։ Հայգազյան համալսարանի նախագահ վերաբադվելի դոկտոր Պոլ Հայդոստյան կողունակություն հայտնեց այս համակորձակցության համար եւ ասավ. Եթե Լիբանանյան համալսարաններու առաքելությունը գամփոփվի բարձակույն ուսում ճամփելու մեջ, ապա Հայգազյանի առաքելությունը գտնլայնվի ասկային հոգևոր մշակութային եւ դնդեսական մտահոգություններով եւս, եւ եթե եկեղեցիի մը առաքելությունը մասնավորապես հոգևոր եւ ընկերային աշխարհին կհասնի, ապա հայ եկեղեցու առաքելությունը կդարածվի հայ իրականության բոլոր ոլորտներուն վրա։ Հայգազյանի մանկավարժության բաժամունքեն ներս մագիստրոսի դասընթացներու ծրագրին մասին հավելյալ լուսաբանություններ ստանալու համար այժմ կհյուրընկալենք Հայգազյան համալսարանի մանկավարժության բաժամունքի դասախոսներեն դոկտոր Հակոբ Յակուբյանը։ Բարի եկեք դոկտոր Յակուբյան։ Բարևձեզ։ Սկսելու համար նախ խոսենք ընդհանրապես ծրագրին մասին, թե ինչի վրա հիմնված է այս ծրագիրը եւ ինչի վրա հիմնված է համակորձակցությունը ասկային իշխանության եւ Հայգազյան համալսարանի միջեւ։ Այս կորձակցության հիմը կարելի է դեսնել երկու կողմերով, այս բարակային Հայգազյան համալսարանի առաքելության եւ ասկային իշխանության ուսումնական խորհրդի դեսլագանին մեջ։ Հիմնադրութենեն ի վեր Հայգազյան համալսարանին համար հիմնական կարևորություն ունեցած է ուրեմն ուսուցիչներու, դնորեններու, առաջնորդներու պատրաստությունը։ Պաստի եթե նայինք, պիտի դեսնենք մեծ թիվով ուսուցիչներ, դնորեններ, որոնք կգործեն Լիբանանեն ներս կամ Լիբանանեն դուրս։ Այս գծով նաև մանկավարժության բաժանմունքը իր, ասենք, այլազան զանազան ծրագիրներու միջոցով գուկա իրագործելու այս առաքելությանն բաժինը։ Ծրագրին ընդմեջ են գանձատարնանք դեսնենք նաև, որ ասկային իշխանության ուսումնական խորհրդի մոտ կորություն ունի հադուկ դեսլագանը, որուն ընդմեջ են հարաճիգա դարիներուն գուզե պատրաստել մանկավարժ մասնակետ ուսուցիչ դնորեններ, որոնք հետակային պիտի ստանցնեն պատասխանատու պաշտոններ եւ պիտի կարենան նոր շունչ բերել ասկային վարժարաններու ղեկավարման կորզընթացին մեջ։ Այս կորզակցության, ուրեմն այս կորզակցությունը կորզակցության միջոցով Հայգազյան համալսարանի առաքելությունն ու ասկային իշխանության ուսումնական խորհրդի դեսլագանը կուքան զիրար ամբողջացնելու։ Այո։ Լավ, կորձնական կետնի վրա եթե խոսենք, ինչպես պիտի լա այս ծրագիրը, այսինքն որոնք պիտի հետևին այս ծրագրին եւ ինչպես պիտի լան դասընթացները, եթե խոսենք ընդհանուր առմամբ անշուշտ։ Նախ գաժե ասել, որ համալսարանի մանկավարժության բաժանմունքին համար այս մեկը բնական երևույթ մնա, ուրեմն բաժանմունքեն ներս մեր ուսանողները ընդհանրապես արդեն գամ ուսուցիչ են եւ գամ դնորեն են, որոնք կբաշտանովարեն զանազան տվյոցներու մեջ եւ եկած են իրենց մագիստրոսի աստիճանը ստանալու։
Ուրեմն այս ծրագիրը հատուկ ուրեմն Լիբանանի ասկային վարժարաններու ուսուցիչներու եւ դնորենները համար է։ Այն ուսուցիչները եւ դնորենները, որոնք լիաժամ գործեն վարժարաններս եւ ուզեն այսպիսի ծրագիրը հետևել, ուրեմն կոնսենտացը ուրեմն հարաճիգա ինչպես ասիք 10 դարիներուն ընթացքին խումբը ուսուցիչներ եւ կամ դնորեններ բիդի հետևին մագիստրոսի, մաստերզի ուրեմն դասավանդություններուն եւ հաջողությամբ ավարտել է այդ անիգա բիդի ստանան ուրեմն մաստերզի, մագիստրոսի վկայական գրթական վարժակիտության մեջ։ Իսկ հիմնական ուրեմն ծրագրին բաժնի մեջ տեղը գտնե տեխնազուի ավարտաճարը, որովհետեւ ըստ ծրագրին տեխնազուն պետք է պաշտպանի այնպիսի ավարտաճարը, որ պետք է նպաստե հայ դպրոցի վերելքին։ Այո, իսկ գաշե նաև ասել, որ Հայգազյան համալսարանն ու այս բարակային ազգային իշխանության ուսումնական խորհուրդը հավասարապես պիտի դրամատրեն հարկ եղած ֆոնդերը այս ծրագրի գծով։ Այո, ձեր կարծիքով, երբ այս 10 ուսուցիչ կամ դնորենները ստանան մաստերզի կամ մագիստրոսի վկայականը, այդ մեկը ինչ ձևով պիտի աստե վարժարաններուն վրա, որովհետև գիտենք թե Արորիա թերությամբ գիտությունը եւ արհեստագիտությունը գահարաճտիմեն եւ բնականաբար մեր վարժարաններու ուսուցիչները եւս պետք է քայլ բահեն այդ նոր արհեստագիտության մեջ։ Մանկավարժության բարակային ինչ տրական արդյունքներ կգրնան քաղել մեր վարժարաններու մեջ, կգրնալալ աշակերտները ինչ պիտի քաղեն այս մաստերզի վկայական ունեցողներեն։ Ուրեմն գուզեմ շեշտել, որ այս մեգը մաստերզի ծրագիրը մնա, այնպես որ այդպես մինչև որ ուսուցիչներու կամ ասենք թե ընդհանրապես վերաբադրաստության ծրագիրը չէ, այդպիսի ծրագիրներ հաջող գմշակվին դպրոցներու հետ կամ դպրոցներու եւ համալսարաններու միջեւ, բայց այս մեգը գուկա ուրեմն բադրաստելու մասնակետ մանկավարժներ, մասնակետ այս բարակային մենք նկատի ունենք ուրեմն արհեստավարժ ներգա պայմանները եւ հրամայականը, որպեսզի պատրաստենք վաղվան համար ուսուցիչներ, դնորենները, որոնք գրնան ստանցնել պաներ, պատասխանատու պաշտոններ եւ անշուշտ ներդրում կատարեն գրթական համագարկեններ իրենց նոր շունչով, իրենց ձեռք բերած նոր հմտություններով եւ այս բոլորը ինը բաստ անշուշտ ազգային վարժարաններուն հատկապես, բայց ընդհանրապես հայ դպրոցին։ Շնորհակալություն պիտի հայտնենք ցեզի դոկտոր Հակոբ Յակուբյան եւ նաեւ շնորհակալություն այս Հայգազյանին եւ ցեզի անձնապես այս նոր ծրագրին համար։ Հաջողություն։ Եվ այժմ գանցնենք ցանուսումային ընդմիջումի, որ մեր հետ Գժար Բաժնև պիտի երթա միայն իշխանապողության պայմանով։ Ջաբալ Մահսենի մեջ քաղաքացիներ այսօր գազմագերբեցին փողոքի հավաք, որուն ընթացքին բարձացուցին ոչ լիբանանյան դրոշներ եւ ոչ լիբանանցի ղեկավարներու լուսանգարներ։ Ցուցարարները թադաբարդեցին շրջանեն բնագիչներու ուղությամբ կատարված հրացկությունները, բանջեցին ապահովել շրջանի գայունությունը եւ արձակեցին Տրիպոլիի այլ քաղաքացիները անարգող լոզունգներ։ Մուստավել բլոկի նախակահ երեսփոխան Ֆուադ Սենյուրը մինչ այդ թադաբարդեց Ջաբալ Մահսենին բնագիչներու դեմ կորձված բռնությունները։ Սենյուրայի համաձայն ոչային այդ արարքը չարդացոլացներ տրիպոլցիներուն իսկական պատկերը եւ նպատակ կհետապնդե խրովություններ առաջացնել։ Սենյուրը նաեւ գոչ ուղեց կորձացրելու ապահովական ծրագիրները եւ գանխարկելու նման դեպքերու գրկնությունը։ Ուզայի շրջանի մեջ այսօր բայտեցավ գրադ դիբի երթիրմը, շահրուր ընտանիքեն անդամներ գործեին օգտվիլ լիբանանյան բանակի հին ռումպերեն մեգուն երգատեն, երբ բայթումը պատահեցավ, սակայն չբաժարեց զոհեր կամ վիրավորներ։ Նշենք, որ նմանօրինակ ռումպերու գդորներու վրա գարելի է աշխատիլ բանակի հրամանով, օգտվելու համար անոնց երգատեն։ Սկանրաբեդության նախագահ Միշել Սլեյման հույս այտնեց, որ պատկան գազմագերբություններն ու խորհուրդները հանքին վերջնական եզրագացություններու սուրիացի քաղաքտաներուն հարցով լիբանանին օգնություններ փոխանցելու գաբակցությամբ։ Սլեյման նաև մաղթեց, որ միջազգային ընդանիքը քաղաքական եւ զինվորական օգնություններ դրամատրել լիբանանին։ Նախագահը տրվածեց մագի ապահովության խորհրդի հրապարակած վերջին հայտարարությունը եւ լիբանանին զորակցելու գծով միջազգային ընդանիքի խոստումները։ Սուրիո ընդդիմադիր ասկային համախմբումի նախագահ Ահմադ Ջարբաշեշտեց, որ իրենք Ժնևյան խորհրդաժողովին պիտի մասնակցին միայն իշխանապողություն ապահովելու պայմանով եւ հեղափոխության ճշտած չափանիշերով։
Բոլսո մեջ տեղի ունեցած համակումարինը ընթացքին ժարբա հաստատեց, որ ճակատամարտը կշարունակվի թեմտնելու համար քիմիական վարչակարգին եւ անոր զորակցող Թեհրանին։ Այն նաեւ բանջեց թադավարության ենթարկել ոչրակորձները եւ քաղաքացիներ սպանողները։ Հյուլիական ուժանույթի միջազգային կորձակալության դնորեն Յոքի Ամանով զգուշացուց, որ Իրանի հետ համաձայնության կորձատրությունը պիտի գարոդի որոշ ժամանակի, որովհետև Փարտոլովիթ է եւ միջազգային ընդանիքը պետք է պատրաստվի անոր բոլոր հանգրվաններուն։ Եվրոպացի պատասխանատուներ մինչ այդ հաստատեցին, որ Եվրոմիությունը պիտի շարունակի ջնշել Իրանի վրա, մինչև կորձնական քայլերու փյուրեղացումը։ Լրատվական դերեկություններ ու համաձայն Միացյալ Նահանգներու նախագահ Բարակ Օբամա Իսրայելի վարչապետին պահանջած է վերջ տալ հյուլիական համաձայնության դեմ արձակված քննադատություններուն։ Սկայժմ ասած հաղորդման ավարտը վերիշեցնենք մեր գլխավոր լուրերը։ Վինիսյան վեհաժողովին ընթացքին Հայաստանն ու Եվրոմիությունը գտնունին համադեղ հայտարարություն։ Համայգական Թելետոն 2013-ի ընթացքին կհանգանակվի ավելի քան 22.5 միլիոն դոլար, 92,000 լիբանանեն։ Ցույց Ջաբալ Մահսինի մեջ փողոքելու բռնություններուն թե։ Ֆյուչերեն ներկայացուցին հայերեն լուրերով հաղորդումը ցեզ հետ կլանք վաղը նույն ժամուն 4-ին։ Տեսեք։الانسحاب فورا من الصراع الدائر في سوريا